Ողջույն, փոքրիկներ։ Ինչպե՞ս եք։ Ուրախ եմ լսել, որ բոլորդ էլ լավ եք։ Գիտեք, այսօր ձեզ եմ ներկայացնելու կարմիր գլխարկը հեքիաթը։ Ահա, տեսնում եք այս գիրքը։ Այս գրքից եմ ընթերցելու ձեր համար հեքիաթը։ Պատրաստ եք։ Դե ինչ, սկսենք կարդալը։ Ովքեր որ կարողանում են կարդալ, կարող են իմ հետ կարդալ հեքիաթը։ Կար չկար, մի փոքրիկ աղջիկ կար։ Տատիկը նրա համար մի սիրուն կարմիր գլխարկ էր կարել։ Փոքրիկ աղջիկն այնքան էր հավանում գլխարկը, որ գլխից չէր հանում։ Եվ բոլորը նրան սկսեցին կարմիր գլխարկ անվանել։ Մի օր մայրիկն ասում է. Տատիկը հիվանդ է։ Ինչ կլինի, նրան կարակ, կաթ ու կարկանդակ տանես։ Բայց զգուշ կլինես ճանապարհին անծանոթների հետ խոսքի չբռնվես։ Ճամփին կարմիր գլխարկը կանգ է առնում ծաղիկ հավաքելու։ Եվ հանկարծ տեսնում է գայլին։ Այդ ո՞ւր, հարցնում է գայլը։ Տատիկս հիվանդ է։ Նրա համար կաթ, կարակ ու կարկանդակ եմ տանում, պատասխանում է կարմիր գլխարկը, մայրիկի խրատը մոռանալով։ Գայլը շատ քաղցած էր։ Կարմիր գլխարկին թողած, շնչակտուր վազում է տատիկի տուն ու հասնելուն պես կուլ է տալիս նրան։ Հետո հագնում է նրա գիշերանոցն ու անկողին մտնելով սպասում է կարմիր գլխարկի գալուն։ Շատ չանցած դուրը թակում են թխք, թխք։ Ո՞վ է, ձայնը նրբացնելով հարցնում է գայլը։ Ես եմ, կարմիր գլխարկը, սողնակը քաշիր, դուրը կբացվի, պատասխանում է գայլը։ Կարմիր գլխարկը ներս է մտնում և առանց որևէ բան կասկածելու մոտենում է տատիկի մահճակալին։ Գայլը համբ է անում և կուլ է տալիս նրան։ Խեղճ կարմիր գլխարկ։ Գայլը փորը տրզած նստում է գետնին ու քնով ընկնում։ Այդ ժամանակ տան կողքով մի որսորդ դեր անցնում։ Տնից տարօրինակ խռմփոց լսելով ներս է նայում ու տեսնում քնած գայլին։ Որսորդը հասկանում է, թե ինչ է պատահել։ Նա մկրատն առում է գայլի փորը կտրում և ազատում կարմիր գլխարկին ու նրա տատիկին։ Ահա և վերջ։ Մեր հեքիաթն ավարտվեց, սիրելի փոքրիկներ։ Հուսով եմ ձեզ դուր եկավ այս հեքիաթը։ Եվ գիտեք, հեքիաթի կարևոր մասն այն է, որ պետք է լսենք մեր ծնողներին։ Տեսնում եք, մայրիկը ասել էր կարմիր գլխարկին, որ ոչ ոքի հետ չխոսի, բայց կարմիր գլխարկը մոռանալով գայլի հետ խոսեց։ Բայց ամենակարևորներից այն է, որ չարը միշտ էլ պատժվում է։ Հուսով եմ ձեզ դուր եկավ կարմիր գլխարկի պատմությունը։ Իսկ մենք կհանդիպենք կրկին։ Եվ բաց չթողնեք մեր տեսանյութերը, անպայման բաժանորդագրվեք, որպեսզի տեսնեք մյուս հեքիաթները, որ պետք է պատմեմ ձեր համար։ Ստեսություն։